Այսպես կոչվող տուրիստական ավտոմեքենաները, տեսնում ենք, սենց են լավաշ դեղին պլակատներով կանգնած են, ամենա 4 մեթոդով պետք է դրանց դեմ պայքարել։ Բայց առանց համապատասխան թույլտվության ծառայություն ենք մարդու խմբում։ Անարյա դից աշխատում ենք, ոչ մեկը բան չի ասել։ Հիմա օրենքա, օրենքին ենթարկվում ենք։ Ուղղակի թույլտվություն դուք ունեք։ Ոչ, չունեմ։ Հիմա սա դու ծառայություն ես մատուցում, իսկ ծառայություն մատուցել առանց համապատասխան թույլտվության, ապա վարչական պատասխանատվության հարց առաջ գալիս։ Քանի որ այս պաստառը առանց համապատասխան թույլտվության գովազդ դասը համարվում մարդուն, մենք կարգրավենք արձանագրությունը կկազմենք։ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի հասարակական կարգի պահպանության ծառայությունը այսօր Երևանի կենտրոն վարչական շրջանում իրականացնում է չսահմանված վայրում տեղադրված գովազդային վահանակները հեռացնելու գործընթացը։ Սովորագրում եմ, վճարելու եմ, խնդիր չկա, հա, բայց մի հատ բան եմ ձեզ ասում։ Նախատեսված վայրը ո՞ր մեկն է։ Կարա քաղաքապետարանը ինձ ասի նախատեսված վայրը ո՞րն է։ Մի մեկ համապատասխան թույլտվություն ստացեք քաղաքապետարանը։ Պարգրավել է շուրջ 22 հատ գովազդային վահանակ ոչ սահմանված վայրում ծառայություն մատուցելու համար, և 8 տնտեսվարողի նկատմամբ կազմվել են համապատասխան արձանագրություններ։ Խորհուրդ ենք տալիս դիմել Երևանի քաղաքապետարան ստանալ հատուկ թույլտվություն այդ գործունեությունը իրականացնելու համար։ Վարչական տուգանքը կազմի առաջին մասով 80-ից 100 000, իսկ երկրորդ մասով արդեն 200 000։